դոկտոր Շաբաշի դիճնա։ Իրան անձամ ճարժարով պատմիչ է ունեցած, բայց երեք եւ շատ բավականից նամակ նկարտացի շատ բարբավոր դեպիմը, ան ինձի մի քանի ոսկ նրա։ Ուրեմն ես եք սա դոկտորը։ Սերգեյ Մեդվեդև։ Ավասակի Մեդվեդև։ Սերգեյ Սնարովանը Մեդվեդևը Եթե քիտնասի չավասակը մեր հետ ունեք ծրայտ մեծի պիտանի։ Ես կսեի, կսեի, ամա խեղը դեղը չեմ։ Ինչո՞վ պիտի ուրախացնես, ֆրենդ։ Պապա գեծա, ես
Հոսեին։ Դեմ, դեմ մաման խոսած է։ Բայց ավելի այդ չէ, որ մենք մեզի երսական գատանցությունների։ Մամայի և ձերանգերդության ավտանայի ուչչունին, որ զիստիրի խապեք, բայց ես ուզեմ գործս ամուր պրվեր։ Սեմեք որ ուրերը։ Այո, բայց մեջտական գործերը եմ դիրի վերջացեք, բայց իրավա։ Ահա, ինչուկը պատանաս, բեմար, դու նարձի մեզ պատճանական ես։ Սա դրամոջիտին հարցը կարտարներու համար, սա դրամները պատվավոր համցիմը կողը դրելու է, առայց որ բրսանդին, չէ։ Ամուշկի մուզեց է կասկնա։